Անտիլիասի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ մարտադրի մեջ երեգ-երեգոյան գդարվեցավ դիարընթարացի նախադոնագի արարողություն հանդիսաբեդությամբ նորին սուրբոզություն դերդեր արամարաչին վեապար հայրաբեդին, որ հավատացյալներու հոծ բազմության դվավ իր հայրական պատկամը։ Վեապարը ընդհանուրին ուղելով իր խոսքը թելադրեց հավատարի մնալ ազգային ավանդություններուն, զանոնք համարելով գրոնական թե ազգային հավաքականության ինքնության կարևորագույն գրվաններն։ Աբա արամարաչին գաթոյգոս անդրադարձավ նորահաս սերունդին դաստիարակության պատասխանատու գործին և իր պատկամը արավերապար ձնողներուն ուղելով թելադրեց մոդեն հետևիլ թերահաս սերունդին դաստիարակության շեշտելով, որ ձնողներուն առաջնահերթ պարտականություն է դաստիարակել իրենց ավակները։ Ձնողքը, հատկապես մայրը, առաջին և մնայուն դաստիարակն է իր զավգին։ Ահա թե ինչու ընտանիքը կհամարենք սրբազան կառույցը։ Հայության համար ընտանիքը տբրոց, եկեղեցի և հայրենիք է, հայտարարեց վեհապար հայրապետը։ Դիարընթարացի հոգեբարար արարողություն են ետք և համացայն հայ եկեղեցու օտարավոր ավանդության մայրավանքի շրջապագի մեջ վարեցավ խարույկը ծերամ վեհապար հոր, որ շրջապատված մեծ թիվով հավատացյալներու լսեց միապան հայրերու և տբրևանեցիներու գոմե ներկայացված ազգային և հոգևոր երգերը։ Աբա հազարավոր հավատացյալներ իրենց մոմերը վարեցին խարույգեն և ուղվեցան իրենց բնակարանները, իրենց հետ տանելով հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցու հավատքը խորհրդանշող գրագը։